ուրախության մեջ բայց ձեր սրտերը։ Առանց ուրախության ոգևոր կյանք չկա։ Մեկը կասի, այս իրականության մեջ ոնց ուրախանանք, ոնց ուրախ պահենք մեզ։ Պարս կարճ տիրոջով, տիրոջով ուրախ եղեք։ Պատկերացնում եք այդ ամեն գիշեր, որ գնում ենք այդ մահը, որ գալիս է հանդիպում մեզ, այդ սարճի անուններ, որի վրա գնում ենք, մահ ճակալը չէ։ Գնում ենք, մտնում ենք մահան խորքերը, հետո առավոտը նորից հետ ենք գալիս, մենք ենք գալիս, թե մեզ բերում են։ Պատկերացեք ամեն առավոտ մարդը աչքերը բացի ու սկսի փնթփնթալ։ Պարզ շնորհակալություն հայտնող սիրտ պիտի ունենա մարդը, պարզ, որ ես կարայի չգամ, հետ չգամ, դու ես արժևորել, որ ես գամ հետ, ես կյանքը արժևորել ես, իմ կյանքը արժևորում ես, ինչի համար ես արժևորում, որ քեզ ճանաչեմ, որ փառավորեմ քո սուրբ անունը։